Այս մեդիտացիան քեզ կտանի խորը քուն, ազատելով մարմինդ հոգնածությունից, լարվածությունից։ Պառկիր քո անկողնում կամ այնտեղ, որտեղ քեզ հարմար է, որտեղ պատրաստվում ես քնել։ Պառկիր այնպես, որ մարմինդ ամբողջովին հանգիստ լինի։ Թույլ տուր, որ անկողինդ պահի քեզ։ Այժմ ոչինչ պետք չէ անել, միայն լսել իմ խոսքը և հետևել քո շնչառությանը։ Ձեռքերդ ու ոտքերդ չես խաչում, թուլանում ես, փակում ես աչքերդ, խորը ներշնչում, պահում մեկ վայրկյան, և դանդաղ արտաշնչում։ Զգա, ինչպես է հոգնածությունն ու լարվածությունը դուրս գալիս։ Եվս մեկ անգամ խորը ներշնչում, պահում ենք և դանդաղ արտաշնչում։ Թույլ տուր, որ բոլոր հոգսերը, ամեն լարվածությունը դուրս գա արտաշնչմանդ հետ։ Եվս մեկ անգամ ներշնչիր խաղաղություն արտաշնչիր լարվածություն։ Այժմ թող շունչդ դառնա բնական։ Մի փորձիր այն փոխել։ Պարզապես թուլացիր և զգա ներշնչումդ և արտաշունչդ։ Հանգիստ, դանդաղ, մեղմ։ Սկսենք գլխից։ Զգա ճակատդ, թող այն դառնա թեթև, հանգիստ, թույլ տուր, որ քունքերդ թուլանան, աչքերդ դառնան ծանր, կոպերիդ վրա իջնի խաղաղություն, դեմքդ ամբողջովին թեթևանա ու ընդունի հանգիստ դիրք։ Հիմա ուշադրություն ենք դարձնում վզին և ուսերին։ Պատկերացրու, որ դրանք ծանրանում են ու հալվում անկողնուդ մեջ։ Ամբողջ լարվածությունը դուրս է գալիս, ձեռքերդ դանդաղ ծանրանում են, ափերդ տաքանում են, մատներդ թուլանում։ Ուշադրությունդ տեղափոխիր կրծքիդ։ Ներշնչելիս զգա, ինչպես թեթև ես շնչում և ինչպես է լցվում ներսդ թարմությամբ։ Արտաշնչելիս ինչպես են հոգսերդ դուրս գալիս, հոգնածությունդ դուրս գալիս, թուլանում է մարմինդ, այն դառնում է ազատ, փափուկ, հանգիստ, թուլացած է մեջքդ, յուրաքանչյուր մկան հիմա հանգստանում է, ազդրերդ, ծնկներդ, սրունքներդ դառնում են ծանր և լիովին հանգիստ։ Քո ոտքերը հիմա դրված են այնպես, կարծես մխրճված են մեղմ, փափուկ ամպերի մեջ։ Քո ամբողջ մարմինը լիովին հանգիստ է։ Պատկերացրու, որ վերևից իջնում է մեղմ, կապտավուն, արծաթագույն լույս։ Այն ծածկում է քեզ, ինչպես թեթև, տաք վերմակ։ Զգում ես հաճելի տաքություն։ Այդ լույսը բերում է խաղաղություն, խորը, հանգստություն։ Յուրաքանչյուր ներշնչման հետ լույսը ավելի պայծառ է դառնում։ Արտաշնչման հետ այն տարածվում է ամբողջ մարմնովդ։ Այժմ պատկերացրու, որ քայլում ես դեպի մի հատուկ վայր։ Դա կարող է լինել ծովի ափ, որտեղ լսվում են մեղմ ալիքներ, կամ անտառ լի թռչունների մեղմ երգով, կամ լեռան լուռ գագաթ, կամ այնպիսի մի վայր, որ այդ վայրը քոնն է, այն ապահով է, այն խաղաղ է, այն միշտ կա քեզ համար, այն հաճելի է, այնտեղ ոչ մի խնդիր չկա, կա միայն հանգստություն։ Երբ քայլում ես այդ վայրում, զգում ես, թե ինչպես է քո մարմինը ավելի ու ավելի թեթևանում, մտքերդ դանդաղում են, սիրտդ հանգստանում է, բաբախը դառնում է հավասար ու մեղմ։ Քո ամբողջ էությունը պատրաստ է քնելու։ Պատկերացրու, որ նստում ես այդ վայրում, քեզ շրջապատում է գիշերային մեղմ լռությունը։ Դու նայում ես երկնքին, այն լի է աստղերով։ Յուրաքանչյուր աստղ փայլում է մեղմ լույսով։ Ամեն աստղ խաղաղության կաթիլ է, որ լցվում է քո սրտի մեջ։ Դու զգում ես, թե ինչպես է քո մարմինը դանդաղ տեղափոխվում դեպի քուն։ Քո միտքը դանդաղ լռում է, քո հոգին հանգստանում է։ Յուրաքանչյուր շունչ քեզ տանում է ավելի խորը քնի մեջ։ Յուրաքանչյուր արտաշնչում բաց է թողնում վերջին լարվածությունը։ Դու այժմ ամբողջովին ապահով ես, դու խաղաղ ես, դու պատրաստ ես քնելու։ Այժմ պարզապես թույլ տուր քունը գա, թույլ տուր, որ քո մարմինը վերականգնվի։ Թույլ տուր, որ հոգիդ լցվի խաղաղությամբ։ Քունը մեղմ է, քունը խորն է։ Քունը բուժիչ է։ Այս գիշեր դու քնում ես հանգիստ, խոր և երկար։ Քո ուժերը վերականգնվում են և առավոտյան դու արթնանալու ես թարմացած, ուժեղ, առույգ ու հանգիստ։ Միտքդ ավելի պարզ, հոգիդ խաղաղ։ Հիմա քո քունը թող քեզ տանի։ Դանդաղ, խաղաղ, մեղմ, դեպի խորը հանգիստ։ հանգիստ գիշերային քուն։ Բարի ու խաղաղ, գունավոր ու գեղեցիկ երազներ քեզ։ Հանգիստ գիշերային քուն։